Այստեղ քաղաքացիներին օգնում են վերականգնել ու պահպանել աչքի լույսը։ Vision Med ակնաբուժարանը արդեն 1 տարեկան է և 10,000-ից ավելի բուժառուների համար ճանապարհ է հարթել դեպի պարզ տեսողություն։ Մեր կլինիկայում իրականացվում են ակնաբուժության մեջ իրականացվող գրեթե բոլոր տեսակի միջամտությունները և վիրահատությունները։ Մասնավորապես կուզենամ առանձին նշել տեսողության լազերային շտկումը լեյզիկ մեթոդով, կատարակտի ֆակոէմուլսիֆիկացիան, գլաուկոմայի լազերային և վիրահատական բուժումները, ցանցաթաղանթի տարբեր հիվանդությունների ժամանակ կատարվող ցանցաթաղանթի վիրահատությունները և այլն։ Բժիշկ Համազասպ Հայրապետյանը կատարում է կատարակտի վիրահատություն։ Բուժառուն արդեն երկրորդ անգամ է կլինիկայում։ Նախորդ վիրահատությունից հետո ձախ աչքը գերազանց է տեսնում, հիմա վիրահատում են աջը։ Ընդագնաց ոսպնյակը փոխեցինք արհեստականի հետ, պրեմիում ոսպնյակ տեղադրեցինք։ Ակնաբուժարանի պրոֆեսիոնալ անձնակազմը աշխատում է նորագույն բժշկական ախտորոշիչ ու բուժական սարքավորումներով, բարձրակարգ նյութերով, որոնցից շատերի ներկայացուցիչը Հայաստանում հենց Vision Med-ն է։ Ժամանակակից ակնաբուժությունը առանց լավ սարքավորման հնարավոր չէ իրականում, դրա համար յուրաքանչյուր հնարավորություն կոնկրետ կապված է սարքավորման հետ։ Սարքը գերմանական Schwind ֆիրմայի սարքն է, համարվում է աշխարհի լավագույն սարքերից մեկը։ Հնարավորությունները շատ են, կարողանում ենք այս սարքով վիրահատել և աստիգմատիզմը, և կարճատեսությունը, և հեռատեսությունը։ Նաև ունի իր հատկությունը նոր մեթոդ է, որ անվանում ենք մենք trans-PRK, այսինքն առանց կտրվածքի, non-touch, non-cut, կտրվածք չի գա, այսինքն սպիտ չի գա, և չենք կպնում աչքին, տրավմա չի գա, և արդյունքը միանգամից շատ լավ փայլուն ձևով ստանում ենք։ Vision Med-ը հիմնադրվել է 2016 թվականին, սկզբում ներմուծում էին ակնաբուժական սարքավորումներ, իմպլանտներ, ոսպնյակներ։ 2023-ին համահիմնադիր ընկերները որոշեցին ընդլայնել գործունեությունը։ 2023 թվականին մեր գործունեությունը էլ ավելի ընդլայնելուց, ավելելու տրամաբանությունից ելնելով, մտածեցինք, որոշեցինք հիմնել մեր սեփական ակնաբուժական կլինիկան և այս նախաձեռնության մեջ մեզ աջակից կանգնեց Ակբա Լիզինգը։ Եվ հենց Ակբա Լիզինգի աջակցության շնորհիվ ձեռք բերվեց կլինիկայում գործող, օգտագործվող սարքավորումների գրեթե մեծամասնությունը։ Ակնաբուժարանի գործընկերը լիզինգային շուկայի առաջատար Ակբա Լիզինգն է, որի աջակցությամբ էլ կլինիկան համալրվեց ճշգրիտ ախտորոշում ապահովող առաջադեմ սարքավորումներով։ Մեր գործընկեր Ակբա Լիզինգի հետ համագործակցությամբ մենք հնարավորություն ունեցանք ձեռք բերելու այնպիսի գերժամանակակից և հզոր սարքավորումներ, ինչպիսիք են օրինակ օպտիկական տոմոգրաֆը, կերատոտոպոգրաֆը, ֆլուորեսցենտային անգիոգրաֆը, պերիմետրը և այլն։ Այս սարքավորումները հնարավորություն են ընձեռնում մեր բուժանձնակազմին, բժիշկներին, ապահովել ճշգրիտ, գրագետ ախտորոշում մեր բուժառուներին, ինչը բնականաբար պրոֆեսիոնալ և լիարժեք և գրագետ բուժման գրավականն է հանդիսանում։ Օպտիկ կոհերենտ տոմոգրաֆն է, որը որ հնարավորություն է տալիս ցանցաթաղանթի տեսանյարդի շերտավոր նկար ստանալ։ Սարքը հնարավորություն է տալիս մի շարք հիվանդություններ հայտնաբերել վաղ փուլերում, ինչը շատ կարևոր է բուժման և մոնիտորինգի համար։ Vision Med-ի անձնակազմը հորդորում է ուշադիր լինել տեսողությանը և տարին գոնե մեկ անգամ այցելել ակնաբուժի։ Առաջիկայում ակնաբուժարանը ավելի կընդլայնվի և հնարավորություն կունենան ընդունել ավելի մեծ քանակի բուժառուների։